Շնորհակալություն Վահե Մակարյան, մեծահաբ ես մի հարց եմ ուզում փոխանցել հանրային սեկտորից, մի քանի ներկայացուցիչ հանրային սեկտորից ներքևում սպասում էին, չկարողացան ներս մտնել, ասած ինչ որ գրանցման խնդիր է եղել, ամեն դեպքում քաղաքապետարանից ցույց չտվեցին։ Պարոն Մակարյան, միանգամից բարձրաբանեմ, այսօրվա հանդիպմանը մասնակցելու առումով այո իրականացվել է գրանցում եւ քանի որ տեղերը ֆիզիկապես ինչպես տեսնում եք սահմանափակ են, որոշակի ժամանակ առաջ գրանցումը փակվում է ու դրանից հետո ամենայն հարգանքով մեր քաղաքացիների նկատմամբ էլ չգրանցված քաղաքացիներին ներս չեն թողնում։ Լավ, եթե դեմ չեք, ես իրենցից մեկի հարցը կարևոր համարեցի։ Անհրաժեշտ համարեցի բարձրաբանեմ։ Այս դեպքում Թումո կենտրոնի ներկայացուցիչի հարցն է խնդրել է որ փոխանցեմ, մասնավորապես իրենք բարեգործական նպատակներով կառուցապատում են իրականացնում ինժեներական կենտրոն են նախատեսում կառուցել եւ այն բոլոր ոչ առևտրային կազմակերպությունները, որոնք իրականացնում են օրենքով մարդասիրական եւ բարեգործական որակված ծրագրեր, նրանք կարծեմ 5 տարի ժամկետով կառավարության կողմից արտոնություն ունեն, ազատվում են հարկերից եւ турքերից։ Հիմա մեր ընկերը փոխանցեց, որ կոնկրետ Թումո Սենթրը կառուցում է բարեգործական որակված ինժեներական կենտրոն եւ դրա համար ուրեմն քաղաքապետարանի կողմից շինթույլտվության турքը 700,000 դրամից դարձել է 168 միլիոն դրամ։ Այս մոտավորապես են 12,000-ից 160,000-ի չափ տրամաբանություն էլ, այդտենց այդ կտրուկ թռիչքը։ Հիմա հետաքրքիր է ինչով է հիմնավորում ինչ տրամաբանությամբ է, հատկապես որ տվյալ շինարարությունը արդեն իսկ կառավարության կողմից արտոնության դաշտում է իրականացվում, հնարավոր է փոփոխություն այս մասով թե ոչ եւ մյուս արդեն էս շատ չարչարված թեմային վերաբերող հարց դուք հիմա վերջնական եք որոշել որ 160,000-ը լինելու թե հնարավոր է քննարկումների արդյունքում փոփոխություն կրի այդ թիվը, ասենք իջնի կամ հակառակը բարձրանա դառնա 16 միլիոն օրինակ։ Պարոն Մակարյան, վերջին հարցից սկսեմ։ Դուք ասում եք դուք որոշել, նկատի ունեք երևի գոնե իդեմս ինձ գործադիր հատվածը քաղաքապետարանի։ Մենք ոչ մի բան չենք որոշել, ոնց էլ կարանք այս հարցում վերջնական որոշում կայացնենք։ Մեր կողմից պատրաստվել է նախագիծ, որը ներկայացվելու է ավականու քննարկմանը, որի մի շարք ներկայացուցիչներ հիմա այստեղ ներկա են, եւ այդ թվում իրենց եւ մյուս ավականու անդամների կողմից է որոշվելու ընդունվելու է արդյոք նախագիծը այս տեսքով, չի ընդունվելու առհասարակ, թե ընդունվելու այլ տեսքով, ուստի մենք ոչ մի բան վերջնական ոչ որոշել ենք, ոչ էլ դրա հնարավորությունը ունենք։ Ինչ վերաբերում է շատ բարի, ես երկրորդ հարցին ձեր առաջի հարցին պատասխանեմ, դուք արձագանքելու հնարավորություն ունեք։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, անկեղծ ասեմ, որ առնվազն որոշակի արտոնություններ տրամադրելու բարեգործական ներդրումային ծրագրի այդ տրամաբանությունից ինձ չի թվում, որ բխում է, որ այս դեպքն էլ, չգիտեմ, որ դուք ասում եք, ես սկզբից մտածեցի, դուք այս վճարների հետ կապված եք կապում այդ Թումոյի հարցը, բայց ոնց հասկացա, ինչ որ շինթույլտվության եւ մյուսի մասնավոր դեպքը ամենայն անկեղծությամբ չեմ տիրապետում, դուք խնդրեմ դետալները փոխանցեք, համապատասխան մեր վարչությունը կպատասխանի, չնայած ինչքանով գիտեմ Թումոյի գործընկերների հետ տենց աշխատանքային կարգով քննարկումների հնարավորություններ ունենք, հուսով եմ իրենք կբարձրացնեն այդ հարցը։ Չեմ տիրապետում դետալներին, չեմ կարող որևիցե պատասխան տալ։ Թումոյի մասով ասեմ, ես ինչքանով որ հասկացա, խնդիրը այս պայն Թումոյին է վերաբերում, բայց ընդհանուր է որոշումը կայացված, այսինքն շինթույլտվությունը 700,000 դրամից դարձել է 168 միլիոն։ Եթե կա դուք տիրապետում եք սրանք, խնդրեմ սրան արձագանքեք, թե ինչու է այս կտրուկ։ Ես չեմ տիրապետում, թե վարչության պետից մեկ կա որ կոնկրետ այս դեպքով ասելիք ունի, ասեք, եթե չէ։ Լավ, կարծես չէ, բայց կուսումնասիրենք կհասկանանք, հարցը լսեցի։ Մի բան էլի կարմիր գծերի հետ կապված, հիմա իհարկե դուք ասացիք, որ ավականն է բնականաբար որոշելու, հետաքրքիր է դուք լինելով իշխող փոքրամասնություն ռիսկը չեք տեսնում, որ հատկապես հանրային նման բացական արձագանքի արժանանում եւ կարող է ավականին օրինակ մերժել, թե օրինակ կան ավականու խմբակցություններ, որոնց հետ որոշակի պայմանավորվածություն կա, որ պետք է նախագիծ ընդունվի։ Մեկ էլ մի տեխնիկական ու արդեն նաև ինձ մտահոգող հարց, ինչքան էլ որ ինչ վճարել որ նախատեսեք էլեկտրական մեքենաների համար որևէ արտոնություն սահմանվում է այս մասով թե ոչ եւ այս պահին կա արտոնություն որտեղ որքանով տեղեկացա քաղաքապետարան պետք է դիմում գրեն էլեկտրական մեքենաները որ ազատվեն այդ կարմիր գծերի հարկից չի լինում հիմա այս չգիտեմ գործում է թե չէ մեկ էլ հասկացա հարցը ուրեմն ինչ վերաբերում է առաջին հարցին արձագանքի ժամանակ հնչեցված ես անգամ պարոն Մակարյան երբ որ 2022 թվականին ինձ առաջադրել էին որպես քաղաքապետի տեղակալ տեխնացու
ու այն ժամանակ ավելի քան մեծամասնությունների Միքայելը Դաշին քաղաքանում անգամ այդ ժամանակ չի բացառում, որ կարող է այլ որոշում լինի եւ միշտ հարգանքով եմ վերաբերում ավականու ինստիտուտին եւ երբեք նախապես չեմ համարում, որ որից է որոշում կա կամ չկա։ Հետևաբար ավականին կքննարկի եւ կորոշի։ Ինչ վերաբերում է ձեր ասած արտոնությանը, եղել է ժամանակահատված, երբ նախ ասեմ, որ էլեկտրական ավտոմեքենաները ազատված են այս турքից եւ ազատված են մնալու եւ դա այն դրամաբանությամբ, որպեսզի ճիշտն ասեմ, որ գիտեմ, որ նախագծից մեկում, չգիտեմ, այդ նախագիծը շտկվել է, թե չտրվերի պակատեղի ունեցե 50%-ա նշվել, բայց 0% կա ու 0% մնալու է։ Այո, դա նաև արվում է այն դրամաբանությամբ, որպեսզի խրախուսենք էլեկտրական տրանսպորտով մարդկանց երթևեկելը, ինչը հսկայական բնապահպանական նաև իր մեջ կոմպոնենտ ունի, գիտեք։ Նախկինում եղել է ընդհանցակարգ, որ այդ արտոնությունից օգտվելու համար պետք է դիմում գրել քաղաքապետարան, բայց բավականին տևական ժամանակ է եւ իմ նշանակումից հետո շատ կարճատև հələ դեռ 22 թվականին գիտեմ, որ այդ խնդիրը լուծվել է, քանի որ այդ տեսախցիկները հսկող կազմակերպությունը տվյալներ ստանում է ոստիկանության բազայից, այդ տվյալը ունենալով էլ առհասարակ այդ դիմումները գրելու անհրաժեշտություն չկա, ինքնաշխատ դրամաբանությամբ է դա աշխատում, բայց մի բան ասեմ, երբ որ դուք նաև վերադառնալով որոշակի առաջին հարցին ասում եք, այսքան հսկայական բացասական արձագանք, ես մեծ հարգանքով եմ վերաբերվում նաև քննադատությանը եւ ոչ դրական արձագանքին այս նախագծի մասով եւ տրամաբանականը, որ հանրային քննարկման այսօր հիմնականում եկել են մեր գործընկերները, որոնք ունեն կամ հարցեր կամ անհամաձայնություն այս նախագծի հետ, բայց ես դες վստահեցնում եմ, որ թե անձնական իմ շփումներում, թե գործընկերների, թե նաև ուղղակի համացանցի ուսումնասիրությամբ կամ բազմաթիվ դրական արձագանքներ եւ պետք չի ներկայացնել, որ տենց բացառապես բացասական արձագանք է այս նախագծի մասով, ինչ համացանցը նույնչափ ինձ եւ ձեզ պարոն Ղազարյան հասանելի է, ինչ բայց տրամաբանական է, որ մարդը համաձայնն է, հանրային քննարկման չի գալիս, անհամաձայն մարդն է հիմնականում գալիս, ինչը լրիվ նորմալ է եւ այդ անհանգստությունը հենց լսելու համար ենք մենք այսօր հավաքվել։ Շնորհակալություն։